Ինչ գիտենք Գոհարիկ Հրազդան գետի մասին։ Որ ինքը ամենաերկար գետերից է, որտեղ աշխարհում։ Աշխարհում։ Աշխարհում ամենաերկար գետը Աֆրիկայում է։ Աֆրիկայում է, իսկ մեր Հայաստանի տարածքով հոսող ամենաինչ պիտի գետն է։ Ամենագեղեցիկ, այ։ Ամենաերկար։ Ամենաերկար ապրեք։ Քանի կիլոմետր է երկար։ Հայաստանում ամենաերկար։ Լսում եք։ Ինձ ասեք տեսնեմ, ասում է Ռաֆայելը։ Կարող ես Ռաֆայել ասել, թե որտեղից է սկիզբ առնում Հրազդան գետը։ Սևանա լճից սկիզբ է առնում։ Իսկ կարող ես վարագ ասել, ինչ ճանապարհով ուր է հասնում, որ մարզերով է անցնում եւ որտեղ է թափվում։ Թուրքիայով։ Լսում ենք վարագին։ Որտեղով է Սևանա լճից սկիզբ առավ, հետո որ մարզով անցավ Արամ։ Որ մարզով Գեղարքունիքի մարզով, հետո Գեղարքունիքի մարզով գնացինք, հետո Կոտայքի վար, ապրես, Կոտայքի մարզից Երևան, Արարատից էլ Արաք, սկեցեք, այո, մենք հիշեցինք, որ Հրազդան գետը սկիզբ էր առնում, որտեղից? Սևանա լճից, անցնում ենք Գեղարքունիքի մարզով, Կոտայքի մարզով, Երևանից հետո Արարատի մարզով, դուրս էր գալիս դաշտավայրով, ինձ ասեք տեսնեմ, Արարատյան դաշտավայրում մեր գետը Հրազդանը վարար էր, թե խաղաղ։ Խաղաղ։ Այո, խաղաղ էր, ճիշտ է։ Անցնում էր և թափվում էր ամենավերջում որտեղ։ Թափվում էր Արաքս գետ, միանում էր Արաքս գետին, կեցեք։ Էլ ինչ իմացանք չեր անում, ինչ օգուտ է տալիս մեզ էս գետը։ Որ մեր իրար լսում ենք, Սարգիսը խոսում էր